Տիկին նախարար, ես մի երկու բառով ասեմ, թե ինչ ակնկալիք ունեմ այս սպասվող տարվա տեսանկյունից օպերատիվ աշխատանքների ակտիվացման համար։ Գիտեք, որ ամեն տարի ես հարցը բարձրացնում եմ, պարոն Ֆիդանյանը կհաստատի, մինչ դեռ ձեր նախարար լինելը եւ հիմա ձեր արդեն պարբերաբար ձեր առաջ եմ դնում գաղտնալսման հնարավորությունից օգտվելու խնդիրը։ Ես կարծում եմ, որ ինչքան էլ բյուջեի համար դա ծանր խնդիր է, որտեղ մեծ է ծախսը, այնուամենայնիվ մենք պետք է փուլ առ փուլ մոտենանք այդ խնդրին եւ կարողանանք գտնել լուծումներ։ Քանի որ այսօր լսեցինք եւ ձեր զեկույցը, եւ հարցերի պատասխանը, նաեւ սուր հարցեր եղան, եղավ մի պահ, որ ես սենց նայում էի, երբեք չէի տեսել, որ ձեր մոտ որևէ լարվածություն առաջանա, բայց դա նկատեցի մի մեկ-երկու հարցի շրջանակներում, երբ որ ոստիկանությունը դիտվեց որպես այսպես ոչ պատշաճ գնահատականների տեսքով, բայց ես ուզում եմ հիշեցնել 24-23 թվականին ոստիկանության աշխատանքի գնահատականը միջազգային կառույցների կողմից, այդ մասին մենք չխոսեցինք, որոնք դա մեր սոցիոլոգիական հարցումների արդյունքում չէր։ Ոստիկանության նկատմամբ կա հասարակության կողմից որոշակի վերաբերմունք, եւ երբ որ ես ասում էի ցուցմունքը մեկ ոստիկանի կամ երկու ոստիկանի, ես պարզապես ուզում էի ասել, որ երբ որ գնում է բախում, շատ հնարավոր է ոստիկանը մենակ է ինքը։ Եվ մեկ ցուցմունքն էլ կարող է բավարար լինի այդ խնդրի լուծման համար, եւ դուք շատ ճիշտ նշեցիք, որ դա ոչ միայն նախարարի գործը չի, այլ մյուս կառույցների, ուրեմն կողմից իրականացված քննության արդյունքում պետք է լինի։ Այնպես որ մեկ թե երկու ցուցմունքի խնդիրը չի, ոստիկանը պետք է այնպիսի վստահությամբ ներշնչված լինի, որ նրա ասածը որևէ մեկը չի կարող հերքել, եւ ամբողջ աշխարհում է այդպես։ Բոլորս էլ այստեղ նստածները շրջագայում ենք, տեսնում ենք ոստիկանը իր ծառայության ընթացքում, թե ուժ կիրառելուց, թե բանից ինքը անում է գործողություն, բայց ինքը շատ լավ վարժված է, որ այդ գործողությունը ինչքանով է օրենքով նախատեսված, եւ հիմա գվարդիան, որ մենք ստեղծում ենք, բազմիցս քննարկել ենք, որ գվարդիայի մեր անձնակազմը պետք է շատ լավ իմանան այն չափը, թե ինչքան ինքը կարա ուժ կիրառի, բայց երբ որ գվարդիան կանգնած է, նաև դիմացի կանգնողը պետք է իմանա, որ գվարդիան ուժ կիրառելու մեծ լիազորությամբ է օժտված։ Եվ ընդհանրապես ուժային կառույց հենց բառը ասում է ուժային։ Ես շնորհակալ եմ այս զեկույցի համար, տիկին նախարար, որովհետև բարեփոխումները դրանք առկա են, նաև Փարաքարի բացահայտումը, դա բարեփոխումների արդյունք է, բայց դա քիչ է։ Որովհետև Տիկին Գրիգորյանի ասածը, որ այնտեղ կանխարգելման ծրագրերը պետք է օր առաջ լինի, մենք գիտենք, որ քարտեզը օպերատիվ ինքը շատ բազմաշերտ է, եւ Փարաքարը միշտ եղել է այդպիսին։ Փարաքարում շատ զենք կա, եւ այդ զենքը օր առաջ պետք է բացահայտվի, եւ մեր ակնկալիքը քրեական ոստիկանությունից եւ ոստիկանության բոլոր կառույցներից, նաեւ համայնքային, այդ զենքերը օր առաջ իրենց պատվալներից, բարձի տակից հանվի, եւ որպեսզի պաշտպանվեն նաեւ հնարավոր այն անուղեղները, որոնք կուզեն մի օր այդ զենքը կիրառեն, որովհետեւ դա բերելու է ծանրագույն հոդվածների, որի տակից արդեն տասնյակ տարիներով մինչև ցմահ կարող է դուրս չգան։ Ես կարծում եմ, որ մեր բարեփոխումները մենք կշարունակենք։ Բյուջետային այս քննարկումից, ձեր ներկայացումից հետո կլինեն խնդիրներ, որ մենք շատ հնարավոր է հանձնաժողովի գուցե արտահերթ նիստով որոշ բաներ ամփոփենք նաև ձեր անձնակազմի հետ մեկտեղ, որպեսզի մինչև լիագումար նիստ որոշ առաջարկներ նաև հանձնաժողովը, որ տեսնում է, որ կարելի է դա ունենալ, հա, այս բյուջետային տարվա համար, մենք հանձնաժողովում այդ հարցերը կբարձրացնենք եւ կուղարկենք կառավարություն։ Շատ շնորհակալություն, խնդրեմ։ Շնորհակալություն շատ, պարոն Քոչարյան, տիկին Վարդանյան, հարգելի գործընկերներ, համապարփակ, այսպես ասեմ, քննարկման համար, որովհետև հասցրեցինք տարբեր թեմաների անդրադառնալ, տարբեր հարցադրումներ քննարկել, եւ ես միշտ բաց եմ քննարկելու թե դրական արդյունքները եւ թե նաեւ խնդիրները, որովհետև վստահեցնում եմ, որ ոստիկանության ոլորտի եւ առհասարակ ներքին գործերի նախարարության համակարգում տեղի ունեցող բարեփոխումները առաջին հերթին խնդիրների լուծմանն են միտված, եւ որևէ մեկը այնչափ շահագրգռված չէ այդ խնդիրների լուծմամբ, ինչքան որ ներքին գործերի նախարարության համակարգը հենց ինքը, բայց սրա կողքին ես նորից եմ ուզում շեշտադրել, որ եթե կա ներքին գործերի համակարգի որևէ ծառայողի, կլինի ոստիկան, կլինի փրկարար ծառայող, կլինի միգրացիա եւ քաղաքացիական ծառայող, նախարարության քաղաքացիական ծառայող, եթե ծառայողներից որևէ մեկի հասցեին հնչում է անհարկի քննադատություն, չհիմնավորված, չփաստարկված քննադատություն, ես միշտ այս քննադատություններին սիրով արձագանքելու եմ։ Շնորհակալություն կառուցողական քննարկման համար եւ վստահեցնում եմ, որ 2026 թվականի կտրվածքով նախարարության առջեւ դրված խնդիրների իրականացման ճանապարհին արդյունքները կլինեն ավելի լավը, քան 2025-ի կտրվածքով կարձանագրենք միասին տարեվերջին։ Շնորհակալություն։ Ընդմիջում 12:30 ուղիղ սկսում ենք փակ մեր նիստերը։